Բարի երեկո ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյան եմ, եթերում է տեսակետ հաղորդաշար, ինչպես միշտ լայվ է, և այսօր բարձր տրամադրությամբ ուզում եմ հաղորդաշարը վարել, սկզբից կարդամ մեկ հայտարարություն և կհասկանաք ինչի մասին է խոսքը. Ազգային ժողովրդավարական բևերը սրտանց շնորհակալություն է հայտնում ԱՄՆ կոնգրեսի Թոմ Լանթոսի մարդու իրավունքների հանձնաժողովին և հատկապես հանձնաժողովի համանախագահներ, կոնգրեսականներ Քրիս Սմիթին և Ջիմ Մակ Գովերնին, ԱՄՆ ներկայացուցիչների պալատում լսումներ նախաձեռնելու, Արցախի հայերի ծանր վիճակը քննարկման առարկա դարձնելու և լուսաբանելու համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը հպարտ է, որ համագործակցել է կոնգրեսական Սմիթի և նրա գրասենյակի հետ, կարևոր դեր խաղալով վերնշված լսումները հաջողությամբ անցկացնելու հարցում։ Ցանկանում ենք առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Livingston Group-ին, որի նախագահ Bob Livingstone-ը սերտ աշխատել է կոնգրեսում հանձնաժողովի երկու համանախագահների հետ, մեծ եռանդ գործադրել լսումների հարցում մեր ջանքերին նպաստելու և Վաշինգտոնում բևեռին ներկայացնելու համար։ Մենք նաև ցանկանում ենք շնորհակալություն հայտնել լսումների բանախոսներին, դեսպան Սեմ Բրաուբերգին, Մայքլ Ռուբինին, Դեյվիդ Ֆիլիպսին և դեսպան Ջոն Էվանսին, նրանց ազնվության և փորձագիտական աջակցության համար։ Նրանց ընդգրկուն վկայությունները շատ անհրաժեշտ լույս են սփռում 2020 թվականի պատերազմի ընթացքում և դրանից հետո Արցախի հայ բնակչության նկատմամբ Ալիևի ռեժիմի կողմից իրականացված վայրագությունների վրա և այս հարցում կդառնան ԱՄՆ-ի պաշտոնական արձանագրության մաս։ Արցախի ժողովուրդն արժանի է ազատ ու ապահով ապրելու իր նախնյաց հայրենիքում, որը հազարամյակներ շարունակ եղել է Հայաստանի մաս։ Ազգային ժողովրդավարական բևեռը հավատարիմ է մնում հայոց պետականության ամրապնդմանը, թե Հայաստանում, թե արտերկրում իր գործունեությամբ, և ցանկանում է շնորհակալություն հայտնել իր աշխարհասփյուռ համախոհներին և ընկերներին աջակցության համար, որը մեզ հնարավորություն է տվել շարունակել այս հուշ կարևոր աշխատանքը։ Ինչպես գիտեք, այսօր կոնգրեսի լսումների պաշտոնական այդ ելույթն է եղել, և այդ հարցով ես էլ կարող եմ տալ վերլուծություններ, բայց կան նրբություններ, և ես կարծում եմ այս հարցում մեզ կրկին օգնության կգա մեզ շատ սիրելի և հարգարժան Modus Vivendi-ի տնօրեն և ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան, շնորհակալություն, կներեք, որ առավոտ ձեզ քնից զարթնացրել ենք և խնդրել ենք, որ լուսաբանեք ավելի մասնագիտորեն այսօրվա լսումները, ինչը կարծում եմ մեր հայությանը բավականի մեծ ոգևորություն է տվել։ Բարև ձեզ, այո, խիստ կարևոր լսումներ են, 2020 թվականի պատերազմից հետո, սա կարծում եմ ամենաընդգրկուն, տևական և բազմաշերտ քննարկումներ Արցախի հարցի և ոչ միայն Արցախի հարցի, մենք դրան կանդրադառնանք, շատ հետաքրքիր նրբերանգներ և շեշտադրումներ կային։ Իհարկե դեռևս այս լսումների ամեն մի միտք, ամեն մի ելույթ առանձին վերլուծության կարժանանա, որովհետև ի վերջո պիտի հստակ հասկանանք, երբ որ մենք պահանջում ենք հայերս, ամերիկայի քաղաքացի հայերը, աշխարհից մասնավորապես Միացյալ Նահանգներից գործողություններ, այդ գործողությունները պարապ գետնի վրա չեն ստեղծվում, նրանք հիմքեր պիտի ունենան, և այդ հիմքերը նման լսումների ժամանակ են շեշտվում, ընդգրկվում և առաջարկներ արվում, բազմաթիվ առաջարկներ եղավ, հիմա եկեք անդրադառնանք։ Առաջինը շատ կարևոր էր, որ այն ինչ որ ասվեց և ավելին ինչ որ չասվեց, բայց գրավոր ներկացվել է, պաշտոնապես պիտի արդեն հավերժորեն ընդգրկված լինեն համապատասխան արձանագրությունների մեջ։ Սա արդեն հնարավորություն է տալիս բոլորին, լինել լրագրողներ, վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, դիվանագետներ, հղումներ կատարելու լսումների ժամանակ հնչած փաստերին,
Եվ դրանք դնելու շրջանառության մեջ։ Ուզում եմ առանձնանշել, որ միանշանակորեն հնչեց տարբեր իհարկե երանգավորումներով, ոմանք նշում էին, որ արդեն իսկ ընթանում է երկրորդ ցեղասպանությունը, որտեղ ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ կոնվենցիայի համաձայն ցեղասպանության ոչ միայն ֆիզիկական ոչնչացումն է ցեղասպանություն, այլ նաև այնպիսի պայմանների ստեղծումը, որը հանգեցնում է տվյալ ժողովրդի վնաս հասցնելուն ֆիզիկական կամ մտավոր։ Հետևաբար այդ տեսանկյունից այո, ընդհանում այդ ցեղասպանությունը, որովհետև 7 ամիս է Արցախի մեր հայրենակիցները եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են շրջափակման մեջ, իսկ վերջի մեկ շաբաթը ընդհանրապես կատարյալ շրջափակում է, անգամ Կարմիր Խաչի մեքենաներին հնարավորություն չի տրվում մուտք գործելու։ Այսինքն արձանագրվեց իսկ կարևոր է լրջագույն վտանգի ցեղասպանության առկայությունը։ Իսկ այն ինչով է կարևոր, որովհետև թերապես ցեղասպանության, մարդու իրավունքների ոտնահարման, էթնիկ զտման հարցերը հնարավորություն են տալիս երկրներին այլևս անտեսել որևէ ինքնիշխանության, այսինքն սուվերենիտետի հարց եւ միջամտություն իրականացնել։ Պատահական չէ, որ խոսողներից շատերը զուգահեռ էին տանում Կոսովոյի հետ և նշում են, մենք չպետք է սպասենք, որպեսզի Կոսովոյի նման, այսպես ասած, բանը բանից անցնի, սկսեն կոտորածներ եւ ջարդեր, նոր միջամտենք։ Պետք է կանխել, պետք է միջամտել, պետք է ավելի գործնական քայլերի ասել։ Դրա համար առաջարկներ հնչեցին, որ պիտի արդեն ամնի կոնգրեսը, բնականաբար սենատի ներգրավմամբ, նաև, այսինքն ներկայացուցիչների պալատը եւ սենատը ընդունեն ակտեր, այսինքն փաստաթղթեր, օրենքներ, ոչ միայն բանաձևեր, օրենքներ, եւ այդտեղ հնչեցվում էին մի շարք արդեն իսկ գոյություն ունեցող փաստաթղթեր, մասնավորապես 907-ի ժողովրդավարության աջակցման մասին այդ հայտնի փաստաթուղթը, որը ամեն տարի գործադիր է տալիս է, այսպես ասած, waiver, այսինքն բաց է անում հնարավորություն է տալիս օգնության, դա սահմանափակման արձան չէց, պարբերաբար հնչում էր Մագնիցկու ակտ ձևակերպումը, շատերը չգիտեն, բայց դա ասեմ, դա պաշտոնյաների պատասխանատվության հարցն է։ Եվ էլի այդտեղ հնչեցին պատասխանատվության հարցը, եւ Ալիևի, եւ մյուսների անձնական պատասխանատվության, շատ խիստ կարեւոր հարց է, խիստ կարեւոր հարց է։ Պարոն Պապյան, ես ուղղակի ուզում եմ հիշեցնեմ իմ առուքել, որը ես բաց չթողեցի, իմ ականջ ուղղակի ծակեց, այն որ Ռուբենը համեմատություն տարավ Ալիևին Սադամ Հուսեյնի հետ, եւ սա կարծում եմ կարեւոր մեսեջներից մեկն էր, որ Ալիևը թող շատ չթրվրա, կարողա իր վիզը պատրաստի ինչ որ պարանի։ Այո, սա շատ ավելին ասեմ, նույն Դեյվիդ Ֆիլիպսը նշեց, որ Էրդողանը եւ Ալիևը Արունով կապված եղբայրներ են, եւ նրանց տեղը ամբաստանյալի աթորինա, նման հայտարարությունները, նման մակարդակով խիստ կարևոր են այդ բոլոր զուգահեռները, նույն Ադրբեջանի համեմատությունը Ռուսաստանի հետ, եւ նշելը, որ մարդու իրավունքների տեսանկյունից Ադրբեջանը շատ ավելի հետ է, քան անգամ Ռուսաստանը, այսինքն այսպեսի ուղերձ էր հնչում, այն որ Ռուսաստանին անընդհատ մեղադրում եք, ինչու Ադրբեջանին չեք մեղադրում, որը եւս ճիշտ է։ Նշվեց նաեւ, որ մեկ շնչին ընկնող եկամուտների առումով Ադրբեջանը թեև մեծականակ գազունով է ծախում, Ադրբեջանը հետ է Հայաստանից էլ եւ Վրաստանից էլ, որտեղ խիստ այսպես ասած ընդգրկուն է կոռուպցիա։ Անգամ ասցին, որ աշխարհում ամենակոռումպացված երկիրն է, ես ուշադիր դարձում եմ, ասեց աշխարհում ամենակոռումպացված երկիրն է Ադրբեջանը, այսպես են ճիշտ։ Այո, եւ այս մտքերը պետք է, այս մտքերը պետք է ամեն ձևով տարածել հղումները կատարելով։ Նորից եմ կրկնում, այո, այստեղ մտքեր հնչեցին, որ մենք ինքներս բազմաթիվ անգամ ենք ասել ձեզ այդ միասին ուրիշ տեղերում, բայց ուրիշ չէ, որ այս մտքերը հնչում են մեր բերանից եւ սովորական հարցազրույցի ժամանակ, ուրիշ բան է, երբ որ հնչում են նման ազդեցիկ մարդկանց բերանից, այսինքն դեսպաններ, գիտնականներ, լրագրողներ եւ պաշտոնական լսումների ժամանակ, այսինքն այս
ով որ հարցականի տակ պիտի դնի այս ամբողջ ուրեմն հարցականի տակ է դնելու տվյալ անձանց ազնվությունը, որը ասած հեշտ չի մարսելու։ Ես ուզում եմ նաև շեշտել մի շատ կարևոր հանգամանք, որի մասին անգամ Հայաստանում հիմա քիչ են խոսում։ Դա Թուրքիայի եւ Էրդողանի, անձամբ Էրդողանի ընդգրկվածության հարցն էր այս հարցերում, որ Էրդողանը կիսում է պատասխանատվությունը, որ Թուրքիան, որին մենք աջակցել ենք պարբերաբար որպես ՆԱՏՕ-ի անդամ, այլևս ոչ միայն ոչինչ չի տալիս որպես ՆԱՏՕ-ի անդամ ՆԱՏՕ-ին, այլ ընդհակառակը խնդիրներ է առաջացնում։ Նշվեց Էրդողանի հարձակումն ու կոտորածները Սիրիայի քրդերի նկատմամբ, Իրաքի քրդերի նկատմամբ, խոսվեց Հունաստանի դեմ ոտնձգությունները կապված Էգեյան ծովի կղզիների եւ այդտեղ գազային պաշարների վերաբերյալ F-16-ի չվաճառելու հարցը նորից բարձրացվեց, այնպես որ ես կասեմ հետեւյալը, ես իհարկե այս գործընթացի մեջ վաղուց եմ ներգրավված, որտեղ այս կապերը, որ մենք ստեղծում ենք, նոր չի, տարիների աշխատանք, հա, իսկ վերջի ամիսները արդեն դա պաշտոնականացված է Livingston Group-ի հետ, որը այս ամբողջի կազմակերպիչն էր, այսինքն անմիջական կատարողներ, եւ մենք գիտենք մոտավորապես բնականաբար ինչ պիտի խոսվի, հասկանում ենք, որտեղ առնվազն երկուսի հետ Michael Rubin-ի եւ John Evans-ի, Despan Evans-ի հետ ես ժամեր ու ժամեր եմ խոսել տարբեր հարցերի շուրջ, իսկ օրինակ Michael Rubin-ը հոդվածներ ունի գրած հղումներ կատարելով իմ հոդվածներին, բայց պիտի ասեմ, որ անգամ իմ ակնկալիքները սա գերազանցեց այս լսումներում հնչած մտքերը, որովհետեւ բոլոր այն մտքերը, որ մենք ուզենք նույն կոշտությամբ հնչեցվել, այդտեղ ասվեց։ Ես մի բան եմ ուղղակի մեջ բերում, պարոն Պապյան, եւ իբաց թողեցիք, բարբերաբար իրար լրացնենք։ Շատ ինձ ականջս ծակեց այն միտքը Ռուբենի կողմից կրկին հնչեցված Էրդողանի համար, որ ասաց, ես սա հնչեցնում եմ ռուսամոլների, ռուսամետների համար, ովքեր ասում են Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ այլն։ Ռուբենն ասաց, եթե այսօր Թուրքիան չլիներ ՆԱՏՕ-ի անդամ եւ նա դիմեր ՆԱՏՕ-ին, մենք նրանց կուղարկենք աղբամանը։ Սա ուղղակի, բայց կարծեմ Ռուբենը չէր, բանն էր, Ֆիլիպսը երևի։ Կարող է, այս միտքը շատ ականջ ծակող միտք էր, այդ F-16-ը, եւ շատ կարեւոր էր այսօրվա վարչ աղետի, երևի չհանրադառնանք, կարիք չկա այդ շոուին 3 ժամը, 2.5 ժամը առադառնալու, ուղղակի այս լսումները այսօր թող դաս լինեն այսօրվա վարչ աղետին, որ նախարարը նրանք առաջացան ամենասկզբից պատմությանը, ճիշտ է, մի քիչ 1800 քանի թվականը Արցախի պատկանելությունը հայերին նշեցին, բայց դե էլի բանը ավելի լավ է, քան ստե 1975 թվականի քարտեզներից նշեցին, որ Ստալինի ստորագրությունով սա տրվեց եւ այլն, այսինքն ամերիկացիք այսօր ավելի հայ են, քան մեր հայկական իշխանությունները, եւ չէ, նայեք, դուք ասում եք 1800-ական, ինչու՞, դա ավելի Պարսկաստանի հետ կապված է, ինչվեց, այնտեղ հստակ ասվեց, որ հնագույն ժամանակներից հայեր են եղել, եւ նշվեց նաեւ հղումներ կատարվելով, օրինակ Էվանսը հղումներ կատարեց դեռևս հայերի եւ պարսիկների, այսինքն 5-րդ դարի պատերազմի մասին եւ այլն, ուղղակի նշվեց այսպես էր, հետ Էվանսը ճիշտ միտք ասաց, որ անկախ նրանից, որտեւ գիտեք ադրբեջանցիները փորձում են դա շահարկել, հայերը երբ են այդտեղ ոնց որ ասած եկել եւ բնակվել, ամեն պարագային հայերը շատ ավելի վաղուց են այդ տարածներում բնակվել, քան ասենք նույն ադրբեջանցի թուրքերը, որոնք հայտնվել են որպես օղյուս թուրքերի հետնորդներ միայն 12 եւ 13-րդ դարում, բայց այնուհանդերձ էլ իրանք հայտնվել են դաշտային Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղում, մենք գիտենք, երբ որ ձեր նշած Ստալինյան որոշումը 21 թվականին եղավ, հայերը 98% էին կազմում, 88-ին 76, իսկ 70 անգամ 76-ի պարագային դա շատ բարձր թիվ է տոկոսային առումով։ Ցավոք սրտի այսօր մենք տեսնում ենք, որ այն տարածքները, որտեղ
արդեն ադրբեջանցիս են իշխում եւ դա բազմաթիվ անգամներ նշվեց, ոչ միայն հայեր չկան, այլ հայկական հետքերն են ոչնչացվում, սկսած գերեզմաններից մինչեւ պատմական հուշարձաններն ու եկեղեցիներ, եւ դրա մասն էլ առանձին խոսակցություն եղավ, հատկապես դեսպան Սեմ Բեկբա, միրոպե ազգանունը հիշեմ, ինքը Բրաունբեկը, Սեմ Բրաունբեկը, որը հատուկ հանձնարարություններով դեսպան է հենց կրոնական ազատությունների, և ինքը զուգահեռը տարավ ընդհանրապես միջին արևելքի քրիստոնյաներին դուրս մղելու Թուրքիայում, Սոֆիայի տաճարի մասին, Սոֆիայի տաճարից խոսած Բիլիրակիսը նշեց, որպես ես որպես հույն կարող եմ վկայել, որ այդ նույն բանը տեղի ունեցել մեզ հույների հետ փոքր Ասիայում։ Այո, այո, Սոֆիայի տաճարի մասին խոսացին, որ եթե մենք այսօր հայերին չաջակցենք, Ադրբեջանը եւ Թուրքիան ունեն այն նպատակը, եւ Հայաստանը կհայտնվի այն վիճակում, ինչ վիճակում է այսօր Արևմտյան Հայաստանը, եւ այն քաղաքները, որոնք արդեն այս 44-օրյա պատերազմի մեջ վերցրել են, եւ մեր մշակութային արժեքները ոչնչացվել են եւ ոչնչացվում են, եւ նրանք դա հստակ շտկեցին, որ մենք իրավունք չունենք այս քրիստոնյա ազգին մենակ թողել, եւ այդ զուգահեռները, այո, Հունաստանը հետ էին տանում, եւ կոտրվեց այն միֆը, նրանք, այսպես ասած, մեղադրեցին հերակա կարգով Ալիևին այն նկարտումների համար, ինչպես Էրդողանն ասում է Հունաստանի աթենքը իրենցն է, նրանք շեշտեցին, որ Ալիևն էլ հոխորտում է, որ Երևանն է իրենը, եւ դա համարեցին կարմիր գիծ, եւ ինչքան ինչ մեմ խոսքը գնաց պատժամիջոցների մասին։ Պարոն Պապյան, այստեղ ես մի ուղղակի զուգահեռ եմ ուզում անցկացնեմ, երեկել Եվրոխորհրդում էր լսումներ լինում, բայց այնտեղ ես չկան հասկացա, խոսքը գնում էր ընդամենը Միջանսկի այդ կարգավիճակի մասին, Միջանսկը բացելու, իսկ այս լսումներուն համապարփակ եւ Հայաստան եւ Արցախ ամբողջ կարգավիճակի մասին ձեր… Այո, եւ շատ ավելի մեծ, շատերը ուշադրություն չդարձրեցին Մայքլ Ռուբինի մի հատվածի վրա ելույթի, որտեղ ինքը խոսեց ամերիկյան մանդատի մասին Հայաստանի նկատմամբ, չօգտագործելով մանդատ, ասելով, որ ամերիկան թրասթի, այսինքն խնամակալն էր, որտեղ ազգերի լիգայից հետո, երբ որ եկավ միավորված ազգերի կազմակերպությունը, սկսեցին օգտագործել ուրիշ տերմինաբանություն, թրասթշիփ, այսինքն խնամակալություն բառը, բայց շատ լավ միտք ասեցինք, ասես նաև, եթե ազգերի լիգայի խնամակալությունը ամերիկան ստանձներ, սառը պատերազմը այլ ձևով կընթանար, եւ այսօր միջին արևելքի ճակատագիրը լրիվ այլ կլիներ։ Սա շատ կարևոր եւ խորը միտք է, մի բան, որը բազմաթիվ անգամ ենք ասել, ես Մայքլի հետ շատ եմ խոսել Ուլսինյան իրավարար վճռի մասին, բավականին տեղյակ է, այդ թվում նաև Ջոն Էվանսը, որը մեծ աջակցությունա ժամանակին այդ հարցերով ցուցաբերել եւ այլն։ Նայեք, պիտի այս հարցերը դարձնել խոսույթի մաս, եւ ոչ միայն հայկական շրջանակներից դուրս, որովհետեւ նկատելի է, որ Ամերիկայում Թուրքիայի դեմ հատկապես Էրդողանի վերջին ընտրություններից հետո վերաբերմունքը ավելի խորանում է դեպի այն, որ պետքա պատժամիջոցներ կիրառվի, եւ Թուրքիայի նկատմամբ, եւ Ադրբեջանի նկատմամբ, եւ այստեղ մեր շահերը համընկնում են։ Այնտեղ շատ կարևոր նաեւ միտք հնչեց, մոտավորապես հետեւյալն էր, որ պետքա վերականգնվի ռազմական համագործակցությունը, եւ Հայաստանին պետքա զենք մատակարարվի։ Սրանք մտքեր են, որոնք, գիտեք, ամերիկյան իշխանություններում շատ կարևոր են, այնտեղ մեր նման չի, որ մի օր Նիկոլը արտնացավ, ձախ ոտից մի բան է խոսում, աջ ոտից մի ուրիշ բան է խոսում, որպիսի գործադիրը, որպիսի դիվանագետը, որպիսի դեսպան ինչ-որ բան իրականացնի կամ պետքարտուղարությունը, ինքը պիտի, ոնց որ ասած, դրա համար հիմքեր ունենա, եւ նման լսումները հնարավորություն են տալիս,
Օրինակի համար, եթե անգամ պետ քարտուղարություն ուզում է Միքայել իրականացնի, իրեն շատ ավելի հեշտ է հղում կատարել տարբեր կոնգրեսականների, տարբեր ազդեցիկ մարդկանց մտքերի վրա և դրա հիման վրա կերտել քաղաքականությունը, քան առանց դրա։ Էլ չեմ ասում, որ բնականաբար շատ-շատ մտքեր կան, որոնք կարող է դիվանագետի գլխի մեջ չծակեն, որտեվ ինք այդ հարցի մասնագետը չի շատ-շատերը, բայց օրինակի համար տեսեք Դեյվիդ Ֆիլիպսը, որի նկատմամբ ասեմ ես անկեղծորեն, ես ժամանակին բավականին բացական եմ տրամադրված եղել, որ ինքը ընդգրկված է Թարքի մեջ, Turkish Armenian Reconciliation Committee-ի մեջ, այսպես ասած հաշտեցման բանն էր, հանձնաժողովի անդամ էր, բայց ինձ զարմացրեց, պիտի ասեմ հաճելիորեն զարմացրեց իր բոլոր ելույթներով, շատ, այսպես ասած խորագետ, մասնագետ եւ այդ Կոլումբիայի կենտրոնը, որ ինքը ղեկավարում է, հսկայական նյութեր ունեն հավաքած, շատ ավելի քան որևէ հայկական կազմակերպություն, խոսքը գնում է հայերի իրավունքների ոտնահարման, մարդկանց նկատմամբ վայրագությունների, գերիների նկատմամբ եւ գերիների հարցը եւս այդտեղ հիշատակվեց, որ Ալիևը չի կատարում իր ստանձնած պարտավորությունները։ Տեսեք, այսօր ձեր մոտ, այսօր մեր մոտ 3 Ամերիկայի հնչեցին մտքեր, որոնք ցավոք սրտի Հայաստանի խորհրդարանում չեն հնչում, անիշ դրանք պիտի Հայաստանի խորհրդարանում հնչած մտքեր լինեին։ Ես այդ հարցը ինչի համար է զուգահեռը տարա Եվրոմիության լսումների հետ, որովհետև այսօրվա ԱՄՆ-ի լսումների ժամանակ հնչեց խավիարական դիվանագիտության մասին, ինչը երկու կողմանի մեղադրանք էր, թե Եվրոմիությանը, թե Ալիևին, եթե այդպիսի քաղաքականություն կա, ուրեմն այնտեղ կաշառող մարդիկ կան, եւ մենք հիշում ենք այս տարվա սկզբին էլ Եվրոմիության պաշտոնյաներ մեղադրվեցին կաշառակերության կոռուպցիայի մեջ եւ կապված Ադրբեջանի հետ։ Այսինքն ԱՄՆ-ն այդ շեշտը հենց այնպես չդրեց, որ Ալիևը խավիարային այդ դիվանագիտությունն է տանում։ Բնականաբար ոչ մի միտք պատահական չէր հնչում, մենք բոլորս նկատեցինք, որ ելույթների մեծ մասը գրավոր էին կամ գրավոր հանձնվել էին, այսինքն մարդիկ ամեն մի բառի վրա մտածել էին, այո, մտածել էին, մենք եւս իրանց փոխանցել էինք որոշ մտքեր, որոշ փաստաթղթեր եւ այլն, այս դեպի մի օրվա աշխատանքի արժի, հատկապես այստեղ ես ուզում եմ շեշտել հունական համայնքի հետ աշխատանքը, եւ պատահական չէր, որ կոնգրեսական Գաս Բիլիրակիսը, որը վերջում ինքն էր համանախագահ, եթե հիշում եք, եւ այդ բոլոր մտքերը ասեց եւ ինքը հարցեր ուներ, եւ 1 ժամ 15 րոպեի փոխարեն, որ առավելագույնը նախատեսված էր, 1 ժամ 45 րոպե տևեց, այդտեղ հնչեցնելով բոլոր հարցերը, ինքը հստակ ասաց, ասեց մենք հայերի հետ միասին պիտի միասնական լինենք, իսկ նկարը եւ միասնական շատ ավելի ուժեղ կլ եւ որա Եվ մենք այդ աշխատանքը ազգաժողովական բևեռը արդեն երրորդ տարին է իրականացնում ա Վաշինգտոնում, եւ մենք դրա արդյունքները զգում ենք, դեռ զգալու ենք։ Ես ուզում եմ շեշտել, որ այս ամբողջ անում ազգաժողովական բևեռը, չունենալով պետական լծակներ, չունենալով բավարար ֆինանսական միջոցներ, ավելին մեզ խանգարում են։ Ես ուզում եմ իջեցնել, երբ որ մենք, այսպես ասած, օրինականացրեցինք, փաստաթղթավորեցինք մեր հարաբերությունները Livingstone Group-ի հետ, ինչպիսի աղմուկ մեր դեմ եւ զրպարտությունների ալիք բարձրացրեցին ոմանք, որովհետեւ հասկանում էին, որ այ հիմա հարց պիտի առաջանա, որ եղբայր, այս մարդիկ տասնապատիկ, եթե ոչ ավելի քիչ գումարներով անում են ավելիին, քան դուք այս տարիներ ի վեր միլիոնավոր դոլարներ եք ծախսում, բա ու՞ր է ձեր աշխատանքի արդյունքը։ Դրա համար էլ իրանք վատաբանում էին, եւ հիմա էլ փորձ արվելու է, վստահ եմ, այս արդյունքները ոնց որ ասած իրենց վրա են քաշելու եւ ներկայացնելու, որտեղ նման մեր երկու փորձ արդեն եղել է, որ այ գիտեք, չգիտեմ, մենք ենք եւ այլն։ Իհարկե ճուրանալով համայնքի սա ուզում եմ շեշտել ոչ թե կազմակերպության, համայնքի, հայ համայնքի մասնակցությունը, բայց պետք է հասկանանք, որ ցանկացած գործ
Արվում է մի խումբ մարդկանց կողմից, որոնք շարունակական հետևողական աշխատանք են տանում, եւ մենք պատահական չէ, որ շնորհակալություն ենք հարցել մեր համախոհներին իրենց տարբեր աջակցության համար, որտեղ առանց այդ աջակցության հնարավոր չէ։ Հիմա մենք շարունակելու ենք մեր աշխատանքները, լոբիստական աշխատանքները Վաշինգտոնում, եւ վստահ եմ, որ առաջիկայում շատ ավելի արդյունքների կասնենք, այդ թղթում փաստաթղթավորված, այսպես ակտերը, եւ պատահական չէ, արդեն Բիլիրակիսը խոսեց հաջորդ քննարկման մասին, արդեն իր ենթահանձնաժողովում, որտեղ արդեն նաեւ պիտի հրավիրվեն պետ քարտուղարության ներկայացուցիչներ, սա շատ կարեւոր հարց է, արդեն մենք մի քայլ անդին ենք գնում։ Պարոն Պապյան, ես ճիշտ հասկացա, այս լսումների ժամանակ հնչեց այսպիսի միտք, այն ինչ որ մենք պարբերաբար ասում ենք, որ պահ է գալու անկախ մեր ցանկությունից կամ չցանկությունից արևմուտքը խառնվելու եւ իր շահերը տանելու առաջ, այսօր այդ միտքը ոնց որ հնչեց, որ արդեն մի բան էլ ուշացել են եւ պետք է միջամտել, անկախ այդ միտքը հնչեց անկախ Հայաստանի, ասենք, կոչից, Հայաստանը կոչ կանի թե ոչ, այդպիսի մոտարապես միտք հնչեց։ Մեր այս հարցազրույցից հետո մեկ անգամ ևս տեսագրությունը պիտի նայեմ, որտեղ ես այսօր ևս երկու հարցազրույցներ ունեմ եւ այլն, սա դեռ բան է, բայց այս մտքերը դեռ զարգանալու են, շատ-շատ են զարգանալու, եւ ամեն մի հնչած միտքը դառնալու է առանձին քննարկման կամ փաստաթղթի հիմք, սա շատ կարեւոր է։ Այո, մենք նշել ենք, հիմա էլ ենք նշում, շատերը սխալ են հասկանում, որ հայկական հարցը դա միայն հայերի հարցն է, դա հայերի վերաբերյալ հարց է, բայց դա միջազգային հարց է, եւ Արցախի հարցը մաս է կազմում դրան, եւ Նիկոլ Փաշինյանը իր թերուս եւ տգետ թիմով, եթե կարծում է, որ ինքը ուրանալով կկարողանա Հայաստանը իր սեփական տնամերձի վերածել եւ շարունակել իր թալանը, սխալվում է, ավելին ասեմ ձեզ, շուտով դուք ականատես կլնեք, որ Նախիջևանի հարցը կդառնա քննարկման հարց, այդ թվում Ամերիկայի տարբեր շրջանակներում, ամենից այդքան պարզ ու հասարակ չի, ինչ որ նիկոլականներն են մտածում, եւ ինձ թվում է, որ եթե իրենց ոմանք հնարավորություն են տվել առայժմ իշխելու, դեռևս չի նշանակում, որ իրենք կարող են մի ամբողջ ազգի եւ պետության ճակատագիր նման ձևով վատնել, մսխել եւ դարձնել ծաղրու ցանակի առարկա, ինչը ցավոք սրտի մենք այսօր տեսնում ենք։ Ուղղակի մտքի փոխանակում, պարոն Պապյան, այս լսումները ես կարծում եմ Հայաստանում էլ այդ իշխող ուսապարկերը ուշ-ուշով լսել են, ինչպես իրա 3.5 ժամվա այդ իբր քնչական պատասխաններին գրել տվել էին, այստեղ էլ ինչ-որ վերլուծաբաներ կնստեն, կբացատրեն, թե ինչ է խոսացել ԱՄՆ-ն։ Ինչ է կարծում, նա կրկին կվազի Ռուսաստան խորհրդակցությունների, թե ինչ դիրք բռնի այս լսումների հետ կապված, որտեղ իրան խոչընդոտելու են, հողերը հանձնելը եւ այլն եւ այլն, որովհետև դե ինչպես ասացիք, նիկոլականները այլ մտքի են, որ ձեռները կապած են եւ այլն, իրան չեն թողում աշխատի։ Ինչ եք կարծում, միտքս է ձև ձևակերպեմ, միգուցե նա ինչ որ այս հնարավորությունը օգտագործի եւ այն ձեռը, որը մեկնած է արեմուտքից, վերջի վերջո սխմի, որ տարբերակ չէ, ինքը չի կարող, որովհետեւ ինքը լրիվ խամաճիկային կախվածության մեջ է անձամբ Պուտինից եւ Ռուսաստանից, ինչքան էլ ոմանք փորձեն Նիկոլին ներկայացնել իբր արևմուտքի դրացո, արևմտամետ, այդ արևմուտքի դրացոն 75 անգամ գնում է մի քանի տարվա մեջ հանդիպում է Պուտինի մեջ, մարդ իրա ազգականին այդքան հաճախ չի տեսնում, ինչու ամեն հարցով էտի ուղակի հանդիպումներն եմ ասում, չեմ ասում հեռախոսազանգերն ու բանը, չէ, խնդիրը հետեւյալն է, որ այդ մարդիկ, այսինքն նիկոլականները, չեն հասկանում աշխարհի ղեկավարման եւ կառավարման ձևը, իրենց թվում է, որ քծնանքը, շողոքորթությունը, միգուցե իրենց ամբողջ կյանքում իրենք տենց են ապրել, կարող է ազդեցություն տա, մենք տեսանք, չէ, որ Ամերիկան իր շահերից
ելնելով է սա անում։ Եթե սա չհամապատասխաներ Ամերիկայի շահերին, չեն անի, ինչքան էլ մեր ջանքերը մեծն են։ Ես սա շատ կարևոր է։ Շատերն ասում են, դե Ամերիկան ինչ անում է իր շահերից անում։ Բա լավ է, որ իր շահերից անում, որտեղ բարեգործություն դու կարող ես անես մի անգամ, երկու անգամ ուրիշի համար, բայց քո շահերից դու հետևողական կլինես եւ լինելու է։ Նայեք, մենք էսել Եվրոմիության մասին մի երկու խոսքը։ Եվրոմիությունը իհարկե հատկապես Ֆրանսիան դերակատարություն ունի եւ դա իրականացնելու է, մասնավորապես Հայաստանի բանակին որոշ սարքեր, սա ասում եմ սարքեր, ոչ թե մահաբերձենք տրամադրելու առումով, որտեղ քանի դեռ Հայաստանը հապքի անդամ է, որևէ մեկը լուրջ զենք Հայաստանին չի տա, որտեղ դա նշանակում է այդ զենքը փոխանցել եւ այդ տեխնոլոգիան փոխանցել ռուսներին, դա կանի։ Բայց Եվրոմիությունը խառնիչ առանջ կազմակերպություն է, որի մեջ, այո, իրավացիորեն նշեցիք, որ լիքը կաշառակեր պետությունների ղեկավարներ կան, մասնավորապես մենք Հունգարիայի պարագային դա տեսել ենք եւ այլն, եւ Եվրոմիության վրա նույն Թուրքիան ու Ադրբեջանը շատ ավելի մեծ լծակներ ունեն, այդ թվում նավթագազային։ Ամերիկայի վրա որևէ լծակ չունի ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, սա մեկ, սա շատ կարևոր է։ Ամերիկան շատ ավելի կուռ կառավարման կմախք ունի, շատ ավելի կազմակերպած պետություն է, շատ ավելի հաստատակ է եւ իսկապես մարդու իրավունքների եւ կրոնական ազատություններին տեր կանգնող երկիր է։ Շատ հետաքրքիր է Բրաունբեքի այն խոսքը, որ սա կրոնական հակամարտություն չի, բայց կրոնը զգալի դերակատարություն ունի այդ հարցում։ Սա շատ կարևոր է նաև սրաշը, այո, մենք տեսնում ենք, որ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը բազմաթիվ անգամներ շահարկել են կրոնի գործոնը, եւ պատահական չի, որ բոլոր իսլամական կազմակերպություններում Հայաստանի դեմ բանաձևեր են ընդունվել։ Ես ուզում եմ նաև ընդգծել, որ կարևոր է, որ խոսելով եւ 2020 թվականի պատերազմի մասին, խոսվեց ոչ միայն Թուրքիայի մասնակցության մասին, այդ թվում F-16-ների կիրառմամբ, որոնք ճիշտ է ուղղակի պատերազմի մեջ չմտան, բայց դրանց արկայությունը եւ դրանց թռիչքները, հատկապես հետախուզական ավաքսի օգտագործումը մեր դեմ ա եղել, նաեւ այլ տեխնոլոգիաների մասին խոսք գնաց, իհարկե խոսքը դրոնների մասին էր, եւ բայց խոսվեց վարձկանների մասին, վարձկանների մասին, եւ Թուրքիայի կողմից վարձկանների կիրառման մասին, եւ ասվեց, որ վարձկաններին խոստացվել է, ոնց ասած, ամեն մի սպանված հայի համար կոնկրետ վճար։ Սրանք շատ կարևոր բաներ են, եւ ասեմ ձեզ, ինձ մի անգամ եւս հիացրեց ամերիկյան փորձագետների, լրագրողների եւ խորհրդարանի անդամների փայլուն ընդհանրապես խոսքի մշակույթը ճիշտ միտքը ձևակերպելու, այդ երանգավորումները ճիշտ կազմելու եւ այլն։ Դա բացառիկ, ինչ ասեմ, դպրոցա, որը հասկանում ես, որ սկսած դպրոցից իրենք սովորացնում են ամերիկյան կրթական համակարգում, ինչպես հարցը տաս եւ ինչպես պատասխանես այդ հարցերին, եւ մենք այստեղ տեսանք, այո, շատ բարձր մակարդակի քննարկումներ, երբ որ մարդիկ կարողանում էին սեղմ ժամանակում արտահայտել մտքեր, որոնց համար ուրիշներին եւ կրկնակի ժամանակ են պետք։ Պարոն Պապյան, չեմ կարող չշեշտել, չնշել այն մեղադրանքները, որը հնչեցին Իսրայելի նկատմամբ, ասելով, որ օգնում է Ադրբեջանին Պարսկաստանի դեմ, բայց վերջի շրջանում Իսրայելը զինում է Ադրբեջանին, որի զենքը կրակում է Հայաստանի վրա։ Սրա համար ինչ կասեք, սա Իսրայելը ասաց։ Այո, դայևս նշվեց, եւ մի քանի անգամ, ավելին ասեմ, Դեյվիդ Ֆիլիպսը, եթե հիշում եք, նշեց, ես որպես հրեա ասաց, ամաչում եմ, որ Իսրայելը չի ճանաչել այս ցեղասպանությունը, որտեղ չճանաչելով ինքը հենց ընդհանրապես հրեական ցեղասպանությունն է արձականի դալու, եւ դա պարտականությունն է, դա եւս նշվեց։ Այո, զենքի մասին նշվեց, որ այդ տեխնոլոգիաների տալը, թե նշվեց, որ զենքի հիմնական կողմերին մատակարարը Ռուսաստանն է, որ իրականությունն է, մենք գիտենք 60-ից 80% նայած զինատեսակի Ռուսաստանն է մատակարարը, բայց նաև այդ իսրայելական
Մատակարարում, այդ թվում նաև ամերիկանի մասին էլ խոսվեց, դրաման 907-ի մասին էլ խոսքը գնում, իհարկե ամերիկան շատ քիչ է, այսինքն դեռ 1%-ից քիչ է, բայց հարցը հետևյալն է, որ ամերիկան տեխնոլոգիաներով ստեղծված զենքը ևս իրավունք չունի կիրառվի, այսինք հարցակողական պատերազմներում, էլ չեմ ասում, այսինք մարդու իրավունքները ոտնահարող, որտեվ Ադրբեջանը, ինչպես երևի շատ բռնապետների մոտ է լինում, Այղավ Ալիևի մոտ, որ ինքը խապնվում է իր հաղթանակին, այսինքն իրան թվաց, եթե ինքը ժամանակավորապես, սա ուզում եմ շեշտել, ժամանակավորապես հաղթեց Հայաստանին, ժամանակավորապես օկուպացրեց Հայաստանի որոշ շրջաններ, ես նկատն եմ առաջին հերթին Արցախը, դա նշանակում է վերջ, ոչ, դա վերջը չի, սա ուրիշ բանի սկիզբա, և եթե մենք ունենայինք Նիկոլականների փոխարեն կարգին իշխանություն, որը անընդհատ թևերը թափչտար, ասեր, բա ինչ անենք, ոնց անենք, այնքան բան կա անելու, և այնքան հնարավորություններ կա անելու, այսինքն իրանք պարզապես չգիտեն, դա նմանակ գիտեք, ասենք շախմատային խաղի, երբ որ նույն իրավիճակում, այսինքն ֆիգուրների նույն դասավորմամբ մեկը կարող է պարտվի, մյուսը կարող է հաղթի, կապված շախմատիստի որակավորումից, նույն ֆիգուրներն են, որևէ բան չի ավելացել, նույն կանոններն են, բայց ոնց է լինում, մեկը հաղթում է, մյուսը պարտվում է, այո, կախված է խաղացողի որակավորումից, ես շատ լավ հիշում եմ, եւ ես դեսպան նշանակվեցի Կանադայում, ասում էին, այդ թվում կանադահայերը, այդ թվում հայդատի ներկայացուցիչները, որ մինչև ամերիկան չճանաչի ցեղասպանությունը, բացառվում է, որ կանադան կճանաչի ցեղասպանությունը, բա ո՞նց է որ ճանաչվեց, շատ հեշտ, պետք է իմանաս ո՞նց է աշխատում մեխանիզմը եւ օգտագործես հարմար առիթը, որը ստեղծվել էր, եւ նման բազմաթիվ բաներ կա, այսօր մենք կարող էինք Թուրքիային ու Ադրբեջանին այնպիսի նեղ վիճակի մեջ դնել, սա մեկ, մենք կարող էինք ապահովել Հայաստանի բանակի վերազինումը, սա երկու, մենք կարող էինք Հայաստանում լուրջ զենքի արտադրություն ստեղծել, սա երեք, այս երեք բանը հնարավոր է, ես օդի մեջ չեմ ասում, ես ասում եմ, մենք կարող էինք անել իսկ վաղվանից, եթե ժողովուրդը այդ լիազորությունների հնարավորությունը մեզ տար, չտվեց, դե հիմա վայելում է, վայելում է իհարկե չակերտների մեջ, այդպես, բա ես զարմանում եմ ժողովրդի հոգեբանության վրա, երբ որ ժողովուրդը ուզում է, ասենք, չգիտեմ, մարդը գնում ատամնաբուժի մոտ, մի հատ տեսնում է ինչ մասնագետ է, չէ, չի գնում մի հատ փինաչու մոտ, բա երկրի կառավարությունը փինաչներին է հանձնել, բան եք սպասում, միթե ես մեր հայրենիքը այդ 32 ատամից մեկի գինն էլ չունի, որ դուք շատ ավելի լուրջ ընտրում եք ատամնաբուժի, քան երկրի ղեկավարի, ցավալի է, այո, ցավալի է, պարոն Պապյան, այո, համաձայն եմ ձեզ հետ, ուղղակի ես կարծում եմ այս վելուցականը կարդալուց իրենք պետք է ինչ-որ հետևություններ անեն, որ անգամ իրանց մեծ ցանկությամբ այս ամեն ինչը նվիրել, ծախել, վաճառել, անգամ իրանց այդ մեծ ցանկության դեպքում էլ դա չի ստացվելու, զախողվելու է, քանի որ արևմուտքը հստակ ասում է, որ դա իրենց շահերին դեմ է և իրենք անկախ մեր ցանկությունից կամ ոչ ցանկությունից նրանք իրենց քաղաքականությունը մեր տարածաշրջանում անցկացնելու են։ Մի թեթև երևի անդրադառնանք վերջը այս վարչ աղետի, այս, չգիտեմ, դա ելույթ համար եմ, շոու համար եմ, թե ինչ, ուզում եմ ժողովուրդը հասկանա, որ շատ կարճ իմ ակնկալիքով այդ 3.5 ժամվա այդ իր կարդալը, չգիտեմ ով էր այդ տեքստերը գրել, նա կարդալել չէր կարում, ուրիշի գրածը, միտված էր կրկին նրան, որ մեղավոր են բոլորը, ԼՏՊ-ից սկսված, լավա Տիգրան Մեծին չմեղադրեց, ԼՏՊ-ից սկսեց Ռոբերտով, Սերժով եկավ, բոլորին մեղադրեց, բանակը մեղադրեց, գեներալներին մեղադրեց, տե 11,000 դասալիկների մասին ասել էր, և դուրս եկա, որ բոլորը մեղավոր էին, այսպիսի մի խոսք կասմա, մա ասեցին, մա աշկիտ վրա ունք կա, փոխանակ ունքը դզի, եկավ երկու մատով խփեց, երկու աշկը հանեց, այսպիսի իրավիճակ ստեղծեց, ձեր կարծիքով ինչպես է, դուք այդտեղ եք և ասենք ավելի լավ եք իրավիճակը տիրապիտում։
Ես պիտի ազնվորեն ասեմ, որ ես 3-5 ժամ չեմ հատկացել եւ չեմ լսել այդ ծայրի սարա հատվածներով, հատվածներով։ Հա, իմաց չեմ տեսել, որտեւ ես գիտեմ, որ ինքը ստա խոսա եւ սուտա խոսալու։ Ես հատվածաբար լսել եմ եւ այդ ամեն հատվածի մեջ լիքը սուտ եմ տեսել։ Հասկանում եք, երբ որ ինքը ճշմարտության մի մասն է ասում, իրեն ձեռնատու հատվածը մասը, այդ մյուս մասը չի ասում, այդ սուտ է։ Եվ հաճախ բան, այսինքն այդ փոքր չհասված մասը վճռորոշ է։ Նախ ծամեք, երկրորդ կա սկզբունքային մի հարց։ Իշխանությունը այն պահին, երբ որ դառնում է իշխանություն, ինքն է պատասխանատու։ Ինչա նշանակում նախկինում սա, նախկինում շատ բան կարող է լինի։ Դու չգայր իշխանության, եթե չէիր կարողանալու շտկել իրավիճակը։ Դու գիտեիր ինչպես է վիճակը, կամ հրաժարական տար երրորդ ամսվա մեջ։ Դու որպես գլխավոր հրամանատար, ես գրել եմ հենց այդ բանից հետո մեր ջարջախիչ պարտությունից հետո, որ Նիկոլ Փաշինյանի միակ ազնիվ ելքը ինքնասպանությունն է։ Ես հիմա էլ եմ կրկնում, ցանկացած պատվախնդիր գերագույն հրամանատար պարզապես ինքնասպանություն պիտի գործես, ինչպես շատ հաճախ մենք տեսել ենք պատերազմներից հետո, որտեղ նրա մեղքը մեծ է։ Այդ մարդը այսքան արյուն իր խղճի վրա, այդքան անմեղ զոհեր ո՞նց է ապրում, ես զարմանում եմ։ Ուղղակի ես հասկանում եմ, որ ինքը չունի որևէ մարդկային բարոյական զսպում իր մեջ, ինքը հանուն իշխանության ամեն ինչ կարող է եւ ախտոտում է այդ ամբողջը, կա, բայց դա իրան չի փրկելու, դա իրան չի փրկելու։ Նիկոլ Փաշինյանը պատասխան է տալու առաջին հերթին Հայաստանի գլխին վերած է սաղետի համար, մեկ, երկրորդ ամենակարևորը, որ ինքը պղծեց ժողովրդի հավատը ընդհանրապես մարդու նկատմամբ, որտեղ ես շատ հաճախ եմ լսել, երբ որ ասում են, նայեք, բա որ Նիկոլը մեզ խաբեց, էլ ոնց հավատանք ուրիշներին, որ կարողա չխաբեն։ Դուք հասկանում եք, սա ինչ խորքային ավերվածություն է ինքը հաջորդի օկու մեջ բերել, որովհետև այո, եւ Քոչարյանը, եւ ԼՏՊ-ն իրանից առաջ, եւ Սերժ Սարգսյանը բան են, իրենք իրենց պատասխանատվության չափը ունեն, բայց տարբերությունը, ու Տեր Պետրոսյանը մի քիչ կարելի ասել, քանի որ առաջինն է դեռ հավատը կար, այն երկուսի նկատմամբ ժողովուրդը այդ հավատը չի ունեցել, եւ ինքը չի էլ բերել նրանց իշխանության։ Նրանք եկել են Տեր Պետրոսյանի հետ, ոնց որ ասած, պայմանավորված եկել են, եւ այլ ակնկալիք կար, իսկ Նիկոլ Փաշինյանին ժողովրդին թվում էր, որ ինքն է իշխանության բերում, դեպի իրականությանը այդպես չէ, դա պայմանավորված խաղ էր, եւ հիմնական դերակատարը իհարկե ռուսներն էին, բայց դա ուրիշ հարց է։ Եվ այստեղ շատ այդ ավերվածություններն արեց, բայց ես կարծում եմ, անգամ նրանք, ովքեր որ Նիկոլ Փաշինյանը բերեցին իշխանության, իրանք են զարմացած, այսինքն այն ցածրագույն մակարդակով, որը դրսևորում է Նիկոլ Փաշինյան նաև որպես մարդ։ Դուք հասկանում եք, օրինակը բերեմ, մի պահ որ լսել եմ, ուրեմն ինքը իր անձնական խոսակցությունները Պուտինի հետ դնում եմ բացահայտում, հա, բոլորի աչքաս մեր զանգեցի ծնունդը շնորհավորել, այս բանը խոսացինք, ես գիտեմ, որ Ռուսաստանը շատ վատ է անցնել։ Լսեք, սովորական կյանքում եթե ես իմ անձնական հերոսային խոսակցությունը պիտի բացահայտեմ, միշտ դիմացինից հարցնում եմ, ասում եմ, կարող եմ մեր խոսացածի մասին հարցազրույցի մեջ ասել, թե ոչ, բայց դնում ես միջպետական խոսակցություն, դրա համար այսօր Նիկոլ Փաշինյանը բոլորին ազզվացրել, եւ արևմուտքին, եւ Ռուսաստանին, եւ հայ ժողովրդին ամենակարևորը, այդ թվում նաեւ Հայաստանի քաղաքացիներին, այնպես որ Նիկոլ Փաշինյանի օրերը հաշված են, թե ինքը այդքան բանը ծրագրեր չմշակի, չգիտեմ, մինչեւ 50 թվականի վրա, ոչ, նման դավաճանները չեն կարող երկար իշխել։ Այո, շարունակելով ձեր թեման, պարոն Պապյան, ես էլ այս 14 օր գիտեք նստածույցի մեջ եմ գտնվում, ես էլ եւ հպարտություն ապրեցի, եւ հիասթափություն, դե հպարտությունը նրանով, որ հայր մեր այստեղի բնակիչները գալիս էին ոգևորված, որ այսպիսի մի գործընթաց է սկսված, ինչպես ասած, եւ տեսնում են մեկը մյուսին տեսնելով, որ գալիս են, ասում են վերջապես մեր ժողովրդը ոտքի է կանգնում եւ այլն, բայց հիասթափությունս նայց էր ձեր ասած, այստեղ էլ ցավոք սրտի նիկոլականներ կան եւ իրանց վերաբերմունքը անձամբ իմ հանդեպ էր բազասական ցուցաբերվում, այն առումով
ասենք միտեղ գնում էին ստորագրել տալու թուղթը, հարցնում էին, սա ինչա բացատրում էին, ասում էին, ով է կազմակերպել, ասում էին Արմեն Բարսեղյանը, հա, այն, որ Նիկոլին բան անում, չէ, սա Նիկոլի դեմա չենք ուզում։ Մարդիկ կային, որ ովքեր գալիս են հենց սեղանից մոտ, անձամբ իմ մոտ, ասում էին, սա ինչա բացատրում է, հա, սա Նիկոլի դեմա, մենք գիտենք Բևեռն անում, չենք ստորագրելու։ Մինչև հիմա անգամ այստեղ Գլենդելում կան այդ Նիկոլա պաշտները և անգամ այսպիսի ակցիան, որը ինչպես ես ասել եմ, սա իմ սեփական նախաձեռնությունն է, վեր կուսակցական է, Բևեռի անուն ընդհանրապես այդ ստորագրահավաքի մեջ գրված չի, էլի կապում են Բևեռի հետ, կապում են անձամբ իմ անձնավորության հետ, որ ես Նիկոլի դեմ եմ խոսում և այլն։ Այդ ձեր ասած նա, որ Նիկոլը մեր հասարակությանը սև ու սպիտակի բաժանեց, այսօր շատ բարեկամներ, հարազատներ իրար հետ չեն խոսում հենց այդ պատճառը, որ մեկը Նիկոլական է, մյուսը Բևեռական է, մյուսը ասենք ուրիշ ազգային է եւ այլն։ Այո, մեծ աղետ բերեց այս վարչ աղետը, ինչպես ես իրան կնքել եմ այս անունը, բայց ինչև է, հիմա ամեն դեպքում հույս ունենք այս նստացույցը կավարտվի ամսի 24-ին և նպատակ ունենք ամսի 25-ին թռնել Վաշինգտոն և ամսի 26-ին այնտեղ հանդիպում ունենանք, հույսով ենք Սպիտակ տանը կհանձնենք այս ստորագրահավաքի արդյունքները և ինչպես տեսնում ոնց որ զուգատիպեց, դե ամսի 8-ին երբ որ ես սկսում եմ այս նստացույցը, դեռ չգիտեի այս լսումների մասին, ոնց որ զուգատիպեց և ոնց որ գետնի վրա հիմա իրենց այդ լսումներից հետո պատրաստի ինչ-որ ստորագրությունների մի քանակ հասցնենք այնտեղ, ես կարծում եմ ձեր կարծիքով սա դերք խաղա, որ գետնի վրա էլ այսենք այդ պիտիշնը հանձնվի իրենց։ Իհարկե դերքը խաղա և ցանկացած ժողովրդային նախաձեռնություն կարևոր է, հատկապես ամերիկացները որպես ժողովրդավար երկիր գնահատում են, որ սեփական երկրի քաղաքացիները և բնակիչները ինչ-որ նախաձեռնությամբ իրենց են դիմում, դա իր դերեկը խաղա և ընդհանրապես դիվանագիտությունը և քաղաքականությունը դա փոքր քայլերի, բայց շարունակական ու հետևողական քայլերի ճանապարհը, դա պատերազմ չի, երբ որ երկու ամսվա ընթացքում կարող է հսկայական աշխարհակաղական փոփոխություններ տեղի ունենալ։ Դիվանագիտություն ու քաղաքականությունը, եթե պատ է շարում, այսպես ասած փոքր քարերով, շարելով այդ պատը պիտի գնա և պիտի ճիշտ կառուցես։ Բայց ես ստեղ մի երկու նկատ առում եմ ուզում ասել, կապված որ այն հարցեր, որ մարդիկ պիտի հասկանան, որ նախաձեռնությանը դու միանում ես նախաձեռնության բովանդակությամբ, անկախ դրանից ով է կազմակերպում, լինի անհատ կամ կազմակերպություն, կամ դու համամիտ ես կամ ոչ։ Ես հաճախ իմ Facebook-ի էջում տարբեր մտքեր եմ ուրիշների կիսում, մարդիկ ասում են, բա գիտեք, ես մարդը ձեր դեմ ախոսացել կամ ես մարդը մեր դեմ ախոսացել, ասում եմ, լսեք, ես ես մարդուն չեմ գովերքում, ես տվյալ միտք, այսինքն տվյալ նախաձեռնության հետ եմ համաձայն։ Հիմա կարող են շատ հարցերում համաձայն չլինեն, բայց իրանք հասկանան, համաձայն են, թե ոչ, օրինակի համար դիմել Միացյալ Նահանգների ղեկավարությանը Արցախի արձով, շեշտելով, որ այն վտանգված է ցեղասպանության առջևը, որը իդեպ արդեն էստեղ նշեցին, բազմաթիվ անգամ լսումների ժամանակ շեշտվեց, որ հա ժողովրդը կանգնած է երկրորդ ցեղասպանության շեմին, դա նշվեց։ Բանը մյուսը նա է, որ պիտի մարդիկ, երբ որ գնահատականներ են տալի, ասում են Բևեռինը չէ, հարց եմ ուզում տամ, Բևեռը ձեր աչքը հանել, հա, ինչը Բևեռի արհեստների մեջ ձեր դուրը չի գալի, մենք հստակ ասեք, հասկանանք, ինչ արա երկիրա թալանել։ Չէ, ես կարող եմ ասել, ես ասեմ, պարոն Պապյան, գիտեմ, ուղղակի այդ մեջ բերումները բերեմ, հասկանելնի, հիմնականը, որ Սորոսից եք վճարվում, Սորոսական եք և գլոբալիստ եք։ Մի փաստ կարող են ներկայացնել։ Ոչ, ոչ, չեն կարող, չեն կարող։ Մի ցենք ստացել են։ Ես ես բոլորի առաջ եմ ասում, նրանք, ովքեր զրպարտում են դա, օվորսուտ, ես ասում եմ, մենք չենք ստացել։ Իրանք ասում են, ստացել ենք, ասում եմ, թող զավակները լավոր չտեսնեն իրանց։ Ով որ որ սուտ ախոսում, երկուսից ես, ես մեմ չենք ստացել, իրանք ամ ստացել են, չի կարելի ամեն ապուշություն կրկնել, սա մեկ, երկրորդը Հայաստանի պետությունը, Հայաստանի
կազմակերպությունները, իշխանությունը բազմաթիվ անգամներ Սորոսից փող են ստացել, Մատենադարանից ստացած համալսարանով, ոստիկանությունով, երկիր մեդիա եւ այլն։ Հիմա ինչ Մատենադարանը բան արեք, դե գրացեք քանդեք Մատենադարանը կամ Երևանի պետական համալսարանը, ասեք Սորոսից փող ա ստացել։ Ի վերջո պետք է հասկանալ այդ Սորոսի տված փողն էլ ինձ ծրագրի վրա գնացել։ Եթե գնացել ա թվայնացման համար գրադարանի ունեցվածքի եւ այլն, ուրեմն լավ նպատակ է, եթե գնացել ա վատ նպատակ։ Այդ մարդիկ, որ ասում են Սորոս, անգամ չգիտեն ինչ ա Սորոս, հասկանում եք։ Այո։ Այո։ Ցավալի է, պարոն Պապյան, եւ ուզում եմ այսօր մի բան եմ միտք եմ ուզում ասեմ։ Այո։ Այս մարդիկ պիտի հասկանան մի շատ բան, նորից եմ կրկնում, ծառը պտուղից է իմացվում։ Կրկնում եմ, մենք երբեք չենք ստացել որևէ մեկից, որևէ կազմակերպությունից ֆոնդի, ցավոք սրտի որևէ ցենք չէ։ Մեր հիմնական, եթե խոսքը ֆինանսական աջակցության մասին, դա հայ ժողովուրդն է, այդ թվում Լոս Անջելեսի մեր աջակիցները հիմնական մասով։ Բայց իբար դուք կնայեք կազմակերպություն ինչ անում։ Եթե անգամ X կազմակերպություն մերը չէ, Սորոսից փող ա վերցնում եւ հայերեն նպաստ գործ ա անում, այդ փողը վերցնի անի։ Ձեզ Սորոսի փողեր, նա հետաքրքրում, չեմ հասկանում։ Թե ինչ, իսկ եթե մարդ հակառակը հայ ժողովրդից է փող ավակում, որը լավ է թվում, չէ՞, բարի նպատակով, բա հակահայկական գործունեություն է կատարում, այդ լավ է։ Այդ Նիկոլը, որ հայ ժողովրդից հավաքում է հարկերը, կոնկրետ ինձանի, ձեզ ամեն օր գնումներ եմ անում, այնտեղ հարկերի մասը կա, ամեն օր վճարում եմ, եւ այդ փողը օգտագործում է իմ պետության դեմ, իմ ազգի դեմ, դա ձեր համար ընդունելի է։ Այսինքն ես ֆինանսավորում եմ Նիկոլին եւ իմ նման 100,000-ներ եւ միլիոններ Հայաստանում, որպիսի ինքը հակահայկական գործունեություն կատարի։ Ակամայից եմ դա անում, որտեղ որպես պետության քաղաքացի բնականաբար հարկ պիտի վճարեմ։ Դա լավ է, այսինքն ասելը թե մյուսը։ Այսինքն մարդիկ պիտի հասկանան, որ կարևորը ֆինանսները չեն, կարևորը ֆինանսները ինչի վրա է ծախսում, բայց մի անգամ եւս եմ կրկնում, ազգային ժողովրդական բևեռը, Modus vivendi, Ara Papiana, իհարկե երբեք Սորոսից որևէ դրամաշնոր չեն ստացել։ Ես ուղղակի ուզում եմ այսօր մի թեմայով դիմել ուղղակի մեր հանրության այստեղ Լոս ԱՄՆ-ում ապրողների, քանի որ պաստարի վրա դիմումը գրված էր Mr. Biden, Biden-ին էր դիմումը, շատերը մեղադրում են, ասել Biden-ին ինչ է դիմում, Biden-ը sense Biden-ը Ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ, ուզենք թե չուզենք, Բայդենը լավնա թե վատնա, շատերի համար լավնա թե վատնա, նա այսօրվա դե յուրը, այսպես ասած, նախագահանա եւ նա է վերաճանաչել հայոց ցեղասպանությունը եւ նա է այսօր գետնի վրա ամեն ցեղաս ամեն տարի ապրիլի 24-ին երաշխավորում, որ նա կանխի հետագա ցեղասպանությունները։ Ժամանակ քիչ կա, բայց ինձ հետաքրքիր է, այս Բայդենի քաղաքականության մեջ ի՞նչ է այդ մարդկանց դուրը չի գալիս։ Դե հիմա որ ասում են Բայդենի չի։ Պարոն Պապյան, հասկանանք, էլի։ Պարոն Պապյան, այստեղ համայնքը, ինչպես Հայաստանում, այնպես էլ այստեղ կիսված են մի մասը Թրամփական ու ինձ ասում մի մասը Բայդենական։ Բայց պիտի ասեն, այս մարդուն մենք չենք ընդունում, որովհետև ուզում եմ իմանամ այդ որովհետևը ո՞րն է։ Դե հիմա մենք սխալվում ենք, մենք էլ իմանանք Բայդենի չարագործությունների մասին եւ այլն։ Հլե այսօր ցույց է տվել Բայդենը, որ հակաթուրքական, պրոհայկական իշխանություն է, ի՞նչ են ուզում ավելի։ Ես այն ուզում շեշտել, որ մեր հայության համար ամենակարևորը նա է, այս անգամ այստեղ ապրելով այս պրոհայկական լինելը եւ այդ բոլոր բանաձևերը եւ այլն։ Եվ այո, մենք դիմում ենք, հարցը նրանում է, որ վաղը մյուսօր Բայդենը չլինի, մեկ ուրիշը կլինի, ուրիշ նախագահ կլինի, բայց այս ցեղասպանության ճանաչումը կմնա, այս երաշխավորումը կմնա եւ մեր դիմումն էլ կլինի։ Այսինքն մենք դիմում ենք ԱՄՆ-ի նախագահին եւ այսօր լավ թե վատ, նորից եմ շեշտում, դա Ջո Բայդենն է։ Ինչևէ, պարոն Պապյան, մեր ժամանակը մոտեցավ իր ավարտին, հաղորդաշարը, շատ շնորհակալություն ձեր մեկնաբանությունների համար, շնորհակալություն ձեր առավոտ շուտ տրամադրած ժամանակին, կարծեմ դեռ սուրճ էլ չեք խմել, շատ շնորհակալություն, եւ կրկին կհուշուի հուշով կհետևենք,
Եվ մեր հանրությանն էլ ասեմ, 3 օր է մնացել, մինչև շաբաթօրն է ստորագրահավաքը, ավելի ակտիվ եղեք, ինչ որ հավաքվեց, ամսի 24-ը վերջնական օրն է, ամսի 25-ին թռնելու ենք Վաշինգտոն և 26-ին հանձնենք. Ուստի հաջողություն մեզ բոլորիս, ոչ թե մենակ ինձ, այ ինձ համար չի, սա ամբողջ ազգի համար է, լինենք ավելի ակտիվ և իրոք աջակցենք ազգային ժողովրդավարական բևեռին, որովհետև այն ինչ որ անում է այսօր ԱԺԲ-ն, չի անում Հայաստանում և ոչ մի կուսակցություն։ Շնորհակալություն կրկին ձեզ, պարոն Պապյան, ստեսուն ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք հաջորդիվ հաղորդումներում ավելի լավ նորություններով։